շնորհակալություն։ Կցանկանայի նշել, որ սովորույթի ուժով այս թեմաները պետք է ակնկալվեր, որ ներկայացներ անձնագրերի և վիզաների վարչության պետը, բայց այս տարվա հունվարի 1-ից անձնագրային և վիզաների վարչությունը ներգրավել է միգրացիա և քաղաքացիության ծառայության կազմում, ներքին գործերի նախարարության, և այդ պատճառով այս թեմային այս տարի ես կանդրադառնամ։ Նշեմ, որ ուրեմն 2 անգամ հրապարակվել են ընտրողների ցուցակներ, նախնական ցուցակը ընտրողների և ընտրողների վերջնական ցուցակը։ Ընտրողների նախնական ցուցակը հրապարակվել է օգոստոսի 8-ին այս տարվա, և ունեցել ենք Երևանի ավականու ընտրություններում 823,559 ընտրող նախնական ցուցակներում։ Ընտրողների վերջնական ցուցակները հրապարակվել են ուրեմն սեպտեմբերի 9-ին, և ճշգրտումների արդյունքում ընտրողների վերջնական թիվը կազմել է 824,250։ Ուրեմն, ինչ ճշգրտումներ են տեղի ունենում այս ընթացքում, կարող են լինել հասցեների փոփոխություններ, կարող են լինել մարդիկ, ովքեր տեխնիկական պատճառներով չեն եղել ընտրացուցակներում և նրանք հայտնում են այդ մասին տարածքային անձնագրային ծառայություններին, և կատարվում է համապատասխան փոփոխություն ընտրողների ռեգիստրում։ Անդրադառնանք նաև այն հարցին, թե ով ընտրական իրավունք ունի ավականու ընտրություններում, տվյալ դեպքում Երևանու ավականու ընտրություններում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Ընտրական օրենսգրքի 2-րդ հոդվածի 2-րդ կետի 3-րդ ենթակետով սահմանվում է, որ ընտրական իրավունք ունեն ուրեմն ՀՀ քաղաքացիները, տվյալ համայնքում 6 ամսվա հաշվառում ունեցող ՀՀ քաղաքացիները, և մինչև քվեարկության օրը առնվազն 1 տարվա հաշվառում ունեցող տվյալ համայնքում քաղաքացություն չունեցող անձինք, տվյալ պարագայում քաղաքացություն չունեցող անձ եզրույթի տակ ընտրական օրենսգիրքը ի նկատի ունի օտարերկրացիների բոլոր կատեգորիաները, կարող են լինել տարբեր հիմքերով կացության կարգավիճակներ ունեցող օտարերկրացիներ, փախստականի կարգավիճակ ունեցող անձինք, քաղաքացություն չունեցող անձի կարգավիճակ ունեցող անձինք։ Նշեմ նաև, որ մեր գործառույթի տեսանկյունից մենք տրամադրել ենք նաև թեկնածուներին համապատասխան տեղեկանքներ, որպեսզի նրանք իրենց ընտրվելու իրավունքը կարողանան իրացնել, և տրամադրվել է միգրացիա և քաղաքացիության ծառայության կողմից 900 նմանատիպ տեղեկանք։ Անճշտությունների մասով նշեմ, որ ընդհանուր առմամբ ոստիկանության գործընկերների հետ համագործակցությամբ իրականացվել է անճշտությունների ստուգում։ Ներքին գործերի նախարարի համապատասխան հրամանով ուրեմն ոստիկանության ստորաբաժանումները այցելել են տարածքային հասցեներ, կատարել են ստուգումներ և անհամապատասխանության բացահայտումներ, և միգրացիա և քաղաքացիության ծառայության տարածքային անձնագրային ստորաբաժանումների հետ համագործակցաբար իրականացվել են փոփոխությունները ուրեմն ընտրացուցակներում։ Հայտնաբերվել է ընդհանուր առմամբ 381 անճշտություն, որոնցից 225 դեպքով դրանք մահացած անձանց տվյալների հայտնաբերումն է։ Մահացած անձանց տվյալները ինչ կերպով է, որ լինում է, որ մնում են ընտրացուցակներում, հիմնականում դա Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, եթե մահանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ուրեմն աճյունի տեղափոխումից հետո անհրաժեշտ է, որպեսի ուրեմն այստեղ մահվան վկայական ուրեմն ստանան հարազատները, մահվան վկայական ստանալու պարագայում նմանատիպ անճշտություններ չեն լինում։ Սակայն ունենում ենք դեպքեր, երբ որ հարազատները գալիս են, հուղարկավորությունը իրականացնում են, սակայն մահվան վկայականը ձեռք չեն բերում, այդ պարագայում մենք կարող ենք ունենալ նմանատիպ դեպքեր։ Մնացած անճշտությունները հիմնականում եղել են տեխնիկական բնույթի, անձը իր անուն ազգանը չի հայտնաբերել ընտրացուցակում կամ որևէ այլ տեխնիկական պատճառով չի եղել ընտրացուցակում, դրանք ևս ճշգրտվել են։ Ես մի փոքր համեմատական անցկացնեմ նաև նախորդ ընտրությունների հետ, 2018 թվականի Երևանի ավականու ընտրությունների հետ։ Այդ ժամանակ մենք ունեցել ենք ընդհանուր առմամբ 840,602
ընտրող, ընտրելու իրավունք ունեցող անձ, որից 7741-ը եղել են ոչ ՀՀ քաղաքացիներ։ Ինչպես նշեցի, այս դեպքում մենք ունենք 824250 ընտրող, որից 14653-ը ոչ ՀՀ քաղաքացիներ։ Նշեմ նաև, որ այս փոփոխությունները տեղի են ունեցել դեռևս 2007 թվականին, որտեվ շատ է խոսվել օտարերկրացիների ընտրական իրավունքի մասով, 2007 թվականից ընտրական օրենսգրքում ուժի մեջ են մտել այդ փոփոխությունները, և դա պայմանավորված է եղել 2005 թվականի սահմանադրական փոփոխություններով, և առնվազն 1 տարի տվյալ համայնքում հաշվառում ունեցող օտարերկրացիներին տրվել է տեղական ինքնակառավարման մարմիններում ուրեմն ընտրելու հնարավորություն։ Մի փոքր հավելում եմ այս համատեքստում, դեռևս 2000 թվականից թիմ ընտրություններում ընտրական իրավունք են ունեցել փախստականները։ Սա դեռևս ամփոփ մեկ այլ խնդիր, որը հաճախակի է բարձրացվում, սրան էլ անդրադառնամ, հետո երևի անցնենք հարցերին, հա։ Դա կոնկրետ հասցեներում մեծաթիվ անձանց հաշվառման արկայության փաստն է։ Ուրեմն ռեգիստրի, բնակության պետական ռեգիստրի մասին օրենքով և համապատասխան կառավարության որոշումներով, կառավարության 1231 որոշման համաձայն, հաշվառումը տվյալ հասցեում, որևէ հասցեում իրականացվում է կամ սեփականատիրոջ համաձայնությամբ, կամ ուրեմն ոստիկանության կողմից ստուգման իրականացման արդյունքում, հա, անձը դիմում է ներկայացնում, ցանկանում է հաշվառվել որևէ հասցեում, դրա համար անհրաժեշտ պայմանը կամ սեփականատիրոջ համաձայնությունն է, կամ փաստացի հաշվառման պարագայում ոստիկանության աշխատակցի կողմից տրվող համապատասխան տեղեկանքը։ Որևէ օրենսդրական սահմանափակում չկա, թե կոնկրետ հասցեի վրա որքան անձ կարող է հաշվառված լինել։ Ցանկանում եմ սա շեշտադրել։ Այս մասով եթե կլինեն այլ հարցադրումներ, հաճույքով պատասխանեմ։ Ես հավելեմ, որ այստեղ ԿՀ-ն որևէ իրավասություն չունի որևէ անձին որևէ բնակարանից հանել կամ ավելացնել, այդ մասին մեզ պարբերաբար գրում են, որ այս անձը մեր հետ կապ չունի, մեր տանը հաշվառված է կամ ավելացրեք եւ այլն, չգիտեմ ինչի, այդ հարցը միշտ գայսա կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Երևի մեր ու ձեր հասցեները խառնել են, ես հիմա պարզաբանում ներկայացնեմ այդ մասով։ Ինչպես նշեցի, պայմանները հաշվառման մասով երկուսն են. Սեփականատիրոջ համաձայնությունը, եթե առկա է սեփականատիրոջ համաձայնությունը, միգրացիա և քաղաքացիության ծառայությունը որևէ իրավական հիմք չունի անձին տվյալ հասցեում չհաշվառելու համար, հա, դա պարտադիր է։ Երկրորդ հանգամանքը արդեն փաստացի հաշվառման պարագայում ոստիկանության աշխատակցի կողմից տրամադրվող տեղեկանքն է։ Այսինքն, եթե այս երկու պայմաններից որևէ մեկը բավարարվում է, ապա հաշվառումը պետք է իրականացվի։ Երկրորդը, սեփականատերը իր դիմումի համաձայն կարող է անձին հաշվառումից հանել իր սեփականությունից։ Եվ այս պարագայում էլ չկա պարտադիր պահանջ հաշվառումից հանվող անձին, ասենք, հարցում անել կամ նրա կարծիքը հաշվի առնել։ Սեփականատիրոջ իրավունքն է իր սեփականությունը հանդիսացող հասցեից անձին հաշվառումից հանել։ Ինձ թվում է այս պարզաբանումը պետք է ընդհանուր առմամբ ծածկի այս մտահոգությունը, սակայն եթե հարցեր լինեն, փորձեմ ավելի դետալային անդրադառնալ։ Պարոն Ղազարյան, Քարոզարշավի ամենակնարկված հարցերից մեկը եւ սոցիալական ցանցերում այն էր, որ տասնյակ հազարավոր հնդիկներ մասնակցում են Քարոզարշավին, նախ մեկ անգամ եւս խնդրում եմ անդրադառնալ այդ հարցին, ինչու հնդիկները ունեն ընտրական իրավունք եւ հնչեցնել այն թիվը, այն հնդիկների թիվը, ովքեր ունեն Երևանում հաշվառված են եւ ունեն ընտրելու իրավունք։ Ինչպես նշեցի, 2007 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտած ընտրական օրենսգրքի փոփոխություններով առնվազն 1 տարի տվյալ համայնքում հաշվառում ունեցող ոչ ՀՀ քաղաքացին ձեռք է բերում տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրելու իրավունք։ Հնդկաստանի քաղաքացիների մասով կարող եմ նշել, որ այս Երևանի ավականու այս ընտրություններում ընտրական իրավունք ունի 89 Հնդկաստանի
քաղաքացի։ Ընդհանուր առմամբ օտարերկրացիները, ովքեր ունեն ընտրական իրավունք, 14653 են, որից 11890-ը Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ են, այլ երկրներ ևս կան, ուղղակի դուք որ հարցրեցիք կոնկրետ երկրի մասով, նշեցի Հնդկաստանի, այո, Հնդկաստանի քաղաքացիներից 89 անձ ունի ընտրելու իրավունք Երևանի ավականու այս ընտրություններում։ Եվ պարոն Ղազարյան, մեր քաղաքացիներից շատ են ահազանգերը այն մասին, որ չեն ծանուցվել կամ բավարար չեղել ծանուցումը, և շատ-շատ են ահազանգում, որ այդ մասով խնդիր կա։ Նայեք, ծանուցումների մասով մեր գործառույթը որտեղ է, մենք ինչ ենք իրականացնում և որտեղ է սկսվում և որտեղ է ավարտվում մեր գործառույթը։ Մենք Հայփոստին տրամադրում ենք ընտրական ռեգիստրը, տվյալ պարագայում համայնքի, Երևան համայնքի ընտրողների ռեգիստրը ըստ հասցենելի։ Կառավարության որոշման համաձայն տրամադրվել է համապատասխան գումար Հայփոստ փակբաժնետ իրական ընկերությանը ապահովելու համար ծանուցումը, ուրեմն ընտրական օրենսգրքի 18-րդ հոդվածի 4-րդ կետի համաձայն, որով անձը պետք է ծանուցված լինի իր ընտրատեղամասի, ընտրելու ժամի, ուրեմն մասին։ Մեր գործառույթի շրջանակներում Հայփոստին սահմանված ժամկետներով, ԿՀ-ի կողմից սահմանված ուրեմն ժամանակացույցով մենք տրամադրել ենք ամբողջ ռեգիստրի անհրաժեշտ ինֆորմացիան ծանուցումները ապահովելու մասով։ Թերևս այսքան։ Եվ կարծես թե մեր գործընկերները հարցունեք կան։ Ազատություն, խնդրում եմ խոսափողով, այստեղ ունենք խոսափող, որպեսզի մեզ հետևող հեռուստադիտողները ևս լսեն։ Նորմալ է, բայց եղել էին ցուցակներ, որտեղ ըստ ականատես դիտորդական առաքելության տրամաբանական պատճառ չէր, պատասխան չէր հայտնաբերվել, թե ինչու այնտեղ այդքան մարդ գրանցված։ Դրանցից են օրինակ քանչան 27 հարցեր, որը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան է և դրա մասնագիտական խանութը, և ևս մի քանի հարցերն են, օրինակ Մայան Մերքոնսկ 4-34-ը, Շիրակի 447-ը և այլն։ Այսպասում քաղաքում կան հասցեներ, որ դիտորդական առաքելության համար պարզ չի դարձել և հանրության համար պարզ չի դարձել, թե ինչու են այդտեղ այդքան մեծ թվով մարդիկ գրանցված, ինչպես կարծեք։ Ես հատ-հատ յուրաքանչյուր հասցեի մասով այս պահին ձեզ ինֆորմացիա չեմ տրամադրի, սակայն եթե դուք տրամադրեք մեզ այդ հասցեների ցանկը, կամ եթե նշեք, որտեղից մենք կարող ենք վերցնել, յուրաքանչյուրի մասով ըստ ԱՄԿ որոշակի պարզաբանում, խանջան 27 հասցեն դեռևս միակն է, որ այս պահին կարող եմ ձեզ հստակ ինֆորմացիա տրամադրել, այո, ֆուտբոլի ֆեդերացիայի շենքն է, որտեղ քաղաքացիություն ստացած ֆուտբոլիստները հաշվառվում են, կարող է այդ պահին այդ անձինք չունեն սեփականություն կամ չունեն վայր, որտեղ սեփականատերը համաձայնություն կհայտնի, որպեսի տվյալ պահին հաշվառում իրականացվի, գիտեք, լեգիոներներ կան եւ այլ ֆուտբոլիստներ, ովքեր քաղաքացիության ձեռքբերման ճանապարհով ստանում են քաղաքացիություն եւ նրանք պետք է հաշվառվեն կոնկրետ հասցեում եւ հաշվառվում են ֆուտբոլի ֆեդերացիայի հասցեով։ Շարունակեմ այդ անոմալ հաշվառումների հետ կապված այդպիսի ձևակերպում կար, ուրեմն մամուլում անոմալ հաշվառումներ, որ կոնկրետ մեկ վայրից, ասենք կոնկրետ մեկ մարզից եկել են, այո,
concret մեկ մարզից եկել են եւ ուրեմն հաշվարվել են concret մեկ թաղամասում։ Ես ասեմ, այդտեղ տեղի ունեցել տեխնիկական սխալ եւ այդ տեխնիկական սխալը տեղի ունեցել ուրեմն բնակության պետական ռեգիստրը սպասարկող ուրեմն IT կազմակերպության հետ աշխատանքներում զուտ շարունակեմ։ Ուրեմն զուտ այն հանգամանքով պայմանավորված, որ արտածվել է բնակության պետական ռեգիստրից այդ ֆայլը եւ որի մեջ կոնկրետ փոփոխություններ են տեղի ունեցել եւ շատ պարզ տեխնիկական սխալի պատճառով ուրեմն ստացվել է, որ կոնկրետ մարզից մեծաթիվ անձինք եկել են եւ հաշվարվել են կոնկրետ համայնքում։ Իրականում նմանատիպ պատկեր չկա եւ մենք ճշգրտված ֆայլը մի քանի օր առաջ տրամադրել ենք համապատասխան հասարակական կազմակերպությանը, Transparency International հասարակական կազմակերպությանը, որը մեզանից այդ տեղեկատվությունը ուրեմն հարցում է արել եւ ստացել է պատասխանը։ Ամսի 14-ին, եթե չեմ սխալվում, մենք համապատասխան ուղումը եւ պատճառաբանությունը ներկայացրել ենք Transparency International կազմակերպությանը։ Մնացածի մասով ֆուտբոլի ֆեդերացիայի մասով պարզաբանում տրամադրեցի, կոնկրետ հասցեների դեպքում կարող եք տալ։ Հիմնականում մենք ունենք հետեւյալ պատկերը, երբ որ օրինակ շինությունները ավելանում են կոնկրետ հասցեում, բայց վերահասցեավորվում չի իրականացվում, հա՞։ Կցակառույցներ են ավելացվում, ինչ որ նոր շենք շինություններ են ավելացվում, հա, գիտեք Երևանում դեռ կան, այսպես ասած, բակեր, որտեղ ապրում են մեծ ընտանիքներ, հա, եղբայրը, չգիտեմ, հորեղբոր որդին եւ այսպես շարունակ, անձանց թիվը ավելանում է, բայց վերահասցեավորվում չի արվում, այդ պարագայում կարող է ստացվել նշվածս։ Ինչպես նաեւ կոնկրետ հասցեում օտարերկրացիների հաշվառման իրականացումը, ինչպես նշեցի, եթե կա սեփականատիրոջ համաձայնություն, որևէ օրենսդրական արգելք գոյություն չունի տվյալ հաշվառումները իրականացնելու համար։ Եթե կարելի է լրացնել ձեր գրքի հարցի վերաբերյալ հարցնեմ, հաստորեն օրինակ նույն դիվանական արգելության ահազանգից եմ փոքրիկ մեջբերում անում, օրինակ իրենք հայտնաբերել էին, որ Դավթաշենում Հայաստանի մարզերից և Արցախից հաշվարվել է 947 քաղաքից, սա Երևանի համայնքներից ընդհանրապես մի օրինակ է, պարզել էին, թե որ հարվածը որ թվականին են հաշվարվել, օրինակ միայն 947-ը, որից 666-ը Սյունիքից, 640-ը հաշվարվել էին 2022 թվականին եւ այլն։ Հիմա այս թվերի մասին եք նշում, որ պարզվել է, որ տեխնիկական հիմա, այսինքն 947 մարդը արդեն վերջնական ցուցակներում չկա։ Չէ, դրա մասին չէ խոսքը, դա արտածված վերլուծական նյութի արդյունք է, չի նշանակում, որ նրանց նախորդ հաշվառումը եղել է Սյունիքի մարզը, կամ չի նշանակում, որ նախորդ հաշվառումը եղել է այն, որը որ նշեցիք, հա, այսինքն այդ դինամիկան վերջին մեկ տարվա ընթացքում կոնկրետ մարզից կոնկրետ համայնք, դա այդ վերլուծությունը տեխնիկական սխալի արդյունքում տեղի ունեցած վերլուծություն է, որը պարզաբանվել է, եւ ճշգրտված տվյալները ներկայացվել են ամսի 14-ին։